Ամենաձմեռային, բայց եւ միևնույն ժամանակ ամենաջերմ ողջույններն են քղում Ֆորտունա մարզայինի ձեր բոլոր ընտանիքներին՝ խաղություն, ուրախություն եւ թող որ այսօրը ջերմությամբ լցի ձեր սրտերը եւ ձեր տները։ Բայլուսելի հեռուստադիտողներ, ես նույնպես մաղթում եմ ձեզ ամենայն բարիք, թող որ այս ձմեռն ու ցուրտը չխանգարեն, որպեսզի ձեր սրտերը լինեն ջերմ եւ լինեք ուրախ ու բարձր տրամադրությամբ։ Եվ մենք սկսում ենք բացենյակ հաղորդաշարս երի բարեկամներ, իսկ եթե չենք հասցնի մենք դիտել, չեք հասցնի դիտել մեր եթերը, հիշեցնեմ նաեւ մեր on-line տարբերակը 3w.fortunatv.am։ Եվ սկսենք մենք առաջի բաժնից, տեսնենք նոյեմբերի 27-ին ինչ հետաքրքիր եւ հիշարժան օր է։ Այսօր ամեն տարի նոյեմբերի 27-ին աշխարհի շատ երկրներում մարդիկ մեկ օրով հրաժարվում են բոլոր տեսակի գնումներից։ Թեև չեմ կարող պատկերացնել մի իգական սերի ներկայացուցիչ, որը կհրաժարվի։ Գոնե մի օր առանց գնումի ապրեն։ Հրաժարվի գնումներից, բայց ամեն օր, ամեն տարի այդ օրը հենց այդպես էլ նշվում է եւ ինչու, որովհետեւ այս տոնը շարունակում է երախտագիտության օրից տոն կոչվածից անմիջապես հետո եւ տարբեր խանութներում այս տոնի հետ կապված բավականին մեծ զեղչեր են լինում եւ այնքան մեծ խառնաշփոթ է լինում, որ այդ տարբեր քաղաքների մարդիկ այսպես բոլորը հավաքվում են այդ խանութներում ակցիայից օգտվելու համար եւ այդ ժամանակ նույնիսկ մարդիկ են մահանում։ Այո, այո։ Այո, հա, այսպես է հետաքրքիր օր է այսօր։ Ամեն դեպքում, չգիտեմ դա ինչի հաջորդում, բայց ինձ համար անկեղծ ասած ամենասիրելի տոնից մեկն է, թեև հայ իրականության մեջ դա չկա, բայց շատ եմ սիրում գողության տոնը։ Իրական դա հոգեվոր տոն է եւ ասում մարդիկ այդ օրը շնորհակալություն են հայտում իրենց ընտանիքի համար, իրենց ծնողների համար, երեխաների համար, ամեն բանի համար։ Հատկապես մենք Հայաստանում ճիշտ է, այսպես ասած, լաբորի չեն մարդիկ դրտընջում եւ բողոքում, բայց դա շատ կարեւոր երևույթ է։ Անկամ բիզնես օրենքների մեջ կարևոր շատ հաճախ կարդացել ենք կետեր, Անի ջան, որ գողացի շնորհակալություն հայտնի ամեն բանի համար։ Իսկապես մենք այնքան կարիք ունենք, թեև դժվար է, բայց հավատա դա իր դրական դուռն է բացում եւ էմոցիաների համար հետարքիր ճանապարհ է բացում պոզիտիվ էմոցիաների, որ երբ որ կարողանում ես մարդու շնորհակալություն հայտնել, երբ որ կարողանում ես իսկապես գողունակ սիրտ ունենալ ամեն բանի համար։ Պետք է նաեւ նշենք, որ ըստ պաշտոնական տվյալների արդեն 10 երկիր ընդունել է այսօրը որպես հակա գնումային, այսպես ասած, օր, եւ մարդիկ փաստորեն հանուն մոլորակի խաղաղության ոչինչ, մի գնի կարկախոսով խաղաղ ցույցեր են անցկացնում այդ քոնը շատ սուպերմարկետներում, խանութներում եւ ասում են, որ այսօրը բացարձակապես աշխատեք ոչինչ չգնել, որպեսզի վերջերջում մարդկան կյանքը շատ ավելի կարեւոր է եւ այդ մոլուցքը մարդկանց անդադար գնելու եւ անգամ միջալուց կապում են տնտեսական ճգնաժամի հետ այդ գնումները եւ ասում են գոնե մի օր աշխատեք ոչինչ չգնել։ Նախապես կամ դրանից հետո հաջորդող օրը գրեք, բայց այդ օրը ոչինչ մի գնեք։ Այո, Ամերիկայում հենց այդ օրը անվանում են Սև ուրբաթ, հենց ճգնաժամի հետ կապելով, եւ առաջին անգամ 92 թվականին է այս տոնը սկսվել արդեն օգտագործվել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ահա, այսպեսի հետաքրքիր օրով ենք այսպես նյութով ենք սկսում օրը ձեր սիրելի բարեկամներ եւ կարճատև դաթար գեղեցիկ երաշտական տեսահոլովակ դիտենք եւ նորից վերադառնանք տաղավար։ Սիրելի հեռուստատողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ մի հետարքիր նյութից ենք ուզում խոսել՝ տարօրինակ հոբբիներից, եւ կներկայացնենք հիմա տարօրինակ հոբբիների շարք եւ նրանցից առաջին հերոսն է Պոլ Յարոն։ Շատ հաճախ մարդիկ նկարահանվում են տարբեր տաղավարներում, հեռուստատեսությունում, բայց ինչ որ մեկը կա, որ նա ներխուժում է կադր, պարզապես սովորություն ներխուժելու կադր, անկախ նրանից այնտեղ իրեն սպասում են թե ոչ, նա անգամ գիտի հաջորդ նկարանում որտեղին են, նա հատկապես հայտնում է BBC-ի, Sky News-ի եւ Channel 4-ի եւ այլ լրատվական ընկերությունների այսպես ասած տեսախցիկի առջև, եւ նա կարող է պարզապես սիրում է, որ հատուկ պետք է այդ օրը գնա եւ այդ ֆոնի հետեւի լրագրողի հետեւում Երևա եւ անպայման ինչ-որ մի բան անի, եւ նա այսպես անդադար ուշադրություն է գրավում։ Երկրորդով ինձ ելի հեռուստադիտողներ ցեխից կերպարներ պատրաստելու հոբին է։ Երևի թե բոլորս էլ սիրում ենք այսպես ձմռանը դուրս գալ եւ ինչ որ ձմե մարդ պատրաստել կամ չգիտեմ ինչ որ հետաքրքիր կերպարներ պատրաստել, բայց ինչ անել, եթե մենք ապրում ենք մի այնպիսի երկրում, որտեղ ձյուն չի տեղում առհասարակ եւ պարզապես ցանկություն լինում է, սակայն հնարավորություն այսպես ասած չի լինում ձմե մարդ պատրաստել։ Եվ նրանք էլ այդ ժամանակ օգտվում են իրենց ձեռքի տակ եղած այսպես ասած նյութերից, ցեխից, եւ պատրաստում են հետաքրքիր ինչ-որ գնդիկներ, այնքան են հարթեցնում եւ այնպիսի գեղեցիկ կերպարներ են ստանում, որ նույնիսկ դրանք աճուրդի են հանվում եւ բավականին մեծ գներով վաճառվում են։ Հաջորդը դիակի դեր խաղալն է, ամերիկացի Չագլեմբը մանկուց երազել էր դառնալ դերասան,
դա նրա մոտ չստացվեց, որովհետև նա չէր փալում ոչ արտաքինով, ոչ տաղանդով, բայց նա մի հետաքրքիր բան մտածեց։ Նա համացանցում ժամանակ առ ժամանակ դեր է գալի ինչ-որ դիակի կերպարով, որը մահացել է ինչ-որ պարագայում, ինչ-որ մի վթարի կամ աղետի արդյունքում, և նա այսպիսով ուզում է ուշադրություն գրավել ռեժիսորների և պրոդյուսերներին, որ նրանք գոնե որևէ դեր վստահեն և նա կարողանա խաղալ կինոյում։ Գուցե զարմանաք, բայց ասեմ, որ բավականին հասուն և նորմալ բրիտանացի մարդիկ ազատ ժամանակ զբաղվում են բարանչով։ Այսպես այնքան են խորանում այդ բարանչ ասվածի մեջ, որ նույնիսկ ինչ-որ հատուկ օր են նշանակում և բարանչի մրցույթ է կազմակերպում և անվանում են գեղարվեստական բարանչ։ Հետաքրքիր է շատ։ Էքստրեմալ սպորտի սիրաները քիչ են աշխարում, բայց նրանցից ինչ-որ մեկը, սպորտով զբաղվողներից մեկը, որոշել է, որ այդ բոլոր էքստրեմալ սպորտաձևերը համադրի հարթուկ անելու հետ։ Պատկերացնում եք, նա պարաշուտով է թռնում, կամ ինչ-որ բան անում, կամ այն պարաներով, որ ցատկում են կամուրջից կապած, նա այդ ամենը զուգադրում է հարթուկ անելու հետ, այսպիսի տարօրինակ հոբբի։ Եվ հաջորդ հոբին հրշեջ հրեշ տիկնիկների հավաքելն է, սիրելի բարեկամներ, Ամերիկայի Միացյալ Նահանգների մի անձնավորություն Դեյվիդ Հորվանտը հավաքում է տգեղ տիկնիկներ և նա իր հավաքած ուներով համացանցում բավականին հայտնի է դարել։ Եվ ինչպիսի տգեղ տիկնիկներ, այսպես երկար կթով ինչ-որ մի աչկանի շատ տգեղ ինչ-որ հավաքած ուներ է ունենում և բավականին հայտնի մարդ է դարձել նա։ Իդեպ այս հետարքիր թեման պետք է քիչ հետո շարունակենք, բայց մինչ այդ մարդիկ էլ հոբբի ունեն պարզապես մազեր հետ խաղալ, մազերից ինչ-որ բան ստանալ, և այս դեպքում հենց հրավիրում ենք ձեզ, որովհետև վարսահարդարական հմտություններն են մեր առջևում։ Դիտենք և վերադառնանք։ Ինչպես խոստացել էինք, հիմա կխոսենք տարօրինակ հոբիների շարքից, և դրանց հաջորդում է էքստազի հաբեր հավաքող երիտասարդը։ Այո, կա մի բրիտանացի անձնավորություն, երիտասարդ, ով պարզապես հոբբի ունի հավաքելու էքստազի հոգեմետ դեղեր, և նա պատկերացրեք ունի 2400 նմուշ։ Անգամ նրատուն գողություն է կատարվել, և նա ոչ ավելորդ պակաս այդ գողության համար դիմել է ոստիկանություն, և իհարկե նրան բռնել են, որ իր տանը ոչ լեգալ կերպով հոգեմետ դեղեր է պահել, բայց ամեն դեպքում տեսել են, որ նա պարտքեր անձնավորություն է, բայց նրա դեղերի մեջ եղել են 40 տեսակ հաբեր, որոնք կարող են մահվան պատճառ դառնալ, թե կուսենց գողերի համար, և նա որոշել է ավելի շուտ նստել այդ տարարքի համար, քան այդ տեղերը ինչ-որ մեկի մահվան պատճառ դառնալ։ Եվ ամերիկացի մի անձնավորություն 1977 թվականի հունվարին Մայք Կարմայքլը որոշում է ներկել բեյսբոլի գնդակը և այսպես չի կարողանում կանգ առնել։ Եվ այսպես ներկելով մոտավորապես 23,000-րդ անգամ է այդ բեյսբոլի գնդակը արդեն իսկ ներկում, և այդ գնդակը արդեն կշռվում է 1.5 տոննա։ Եվ այսպիսի գեղեցիկ գնդակ է նկարը տեսել են, բավականին հետաքրքիր ինչ-որ կերպար է ստացվել, և նույնիսկ ամերիկացի ինչ-որ զբոսաշրջիկներ նաև տարբեր երկրներից գալիս և նրան խնդրում են, որպեսզի մեկ անգամ ևս նրանք ներկեն։ Այսպես բեյսբոլի գնդակի ներկում հետաքրքիր ինչ-որ հոբի։ Այո, շատ հետաքրքիր իսկապես։ Աշխարհում շատ իհարկե բարի մարդիկ կան, ովքեր բարեգործություններ են անում, բարեգործական հավաքներ են անում, հիմնադրամներ են ստեղծում, բայց կա մի մարդ, Ռիդ Սենդրիճանով, նա իհարկե տարբերվում է բոլոր ֆիլանտրոպներից, նա ամեն օր այդպիսի հոբի ունի, նա պարզապես նրա համար հոբի է դարձել, ամեն օր ինչ-որ մեկին մոտենալ և $10 նվիրել, հա, այդպիսի բան։ Եվ հետարքիրն այն է, որ դա նա սկսեց անել աշխատանքից ազատվելուց հետո, և նա հասկացավ, թե ինչքան մարդիկ կարիք կան, ովքեր փողի ֆինանսի կարիք ունեն, և նա ամեն անգամ մոտենում ինչ-որ մեկին, հասկանում է, թե ով է ամենակարիքավոր, և $10 է ամեն օր նվիրում, և նա սոցցանցերում նաև կազմակերպում է դրամահավաքներ կարիքավոր մարդկանց համար, և այսպիսի հրաշալի գործանում, բրավո Ռիդին։ Իսկ ահա Ջոնաթան Լի Ռիչենսին մեկ անգամ չէ, որ դատական հայցեր են ներկայացրել, սա իր նրա հոբին է, և այնքան տարբեր երկրների մարդկանց, ինչ-որ գործարար մարդկանց նույնպես դատական հայցերի է ներկայացրել, որ նրան նույնիսկ Գինեսի գրքում են գրել արդեն։ Այն շատ հայցեր ներկայացնող։ Այո, շատ հայցեր ներկայացնող, և ամենաառաջինը դատական հայցը ներկայացնում է գտախաղի այդ խմբակազմին, և այդքան շատ դատական հայցեր ներկայացնելով նրան նույնիսկ Գինեսի գրքում են առաջարկել, և առիթից օգտվում է, և այս անձնավորությունը Գինեսի գրքի խմբակազմին նույնպես այսպես դատի է տալիս։ Շատ հետաքրքիր։ Այսպես դատեր տալով հետաքրքիր գնում է։ Եվ տեսնենք մեր գործընկերուհի Անին ինչ հետաքրքիր հոբի ներկայացնի, և մենք նորից կվերադառնանք տաղավար։
Սիրելի հեռուստադիտողներ, մեզ արդեն միացել է մեր գործընկերուհի Գայանն։ Really? Ողջույն Գայանե, ինչպե՞ս ես երես։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ ամեն անգամ, երբ որ դու գալիս ես քո արևաշող տրամադրությամբ, քո աչքերի մեջից դուրս է գալիս այդ արևային ջերմությունն ու լույսը։ Դե, պետք չի։ Էդգարը նման բաներ ասել։ Ես ուղղակի չեմ կարող անտարբեր լինել այդ արևային լույսի, արևաշող էմոցիաների նկատմամբ։ Դե ուրեմն ես կառաջարկեմ այսօր խոսենք կատվախոտից, որպեսզի հանգստացնեք ձեր նյարդերը։ Այդպես կլինի։ Համաձայն եք։ Հենց այս պահին առաջարկի կա, եթե ոչ, ես պետք է նույն դրամատիկ շնորհակալ։ Լավ, կատվախոտից խոսենք, ինչ հատկություն ունի։ Ուրեմն ասեմ, որ 12 տեսակ աճում է մեր Հայաստանում, սակայն որոշակիներն են, որ ինչ որ դեղորայքային նշանակություն ունեն եւ կարողանում են դրանցից դեղորայք պատրաստել, մանավանդ եթե համակցում են տարբեր բույսերի հետ կատվախոտը։ Կատվախոտը շատ դեռևս հնուց է հայտնի եղել հին բժիշկներին, նրանք ասել են, որ մտքերը կարգի բերող, մտքերը իմի բերող հատկություն ունի կատվախոտը, ինչպես նաեւ այն շատ կա, ես ձակայքի շատ ունեմ իսկապես։ Այո, իսկապես։ Ավիցենան, որը նույնպես հին բժիշկ է եղել, ասում է, որ այն ոչ միայն մտքերը կարգավորող հատկություն ունի, այն նաեւ բրոնխիալ ասթմայի համար է բավականին լավ։ Իսկ մեր Ամիր Դովլաթը ասել է, մեր բժիշկը ասել է, որ ավելի լավ է օգտագործել այն քնաբեր նպատակներով, իսկ քնաբեր դեղերը խմելիս այն իհարկե ավելի է ուժեղացնում, այսպես ասած, դոզան եւ ավելի լավ է ազդում քնաբեր դեղը մարդու օրգանիզմի վրա։ Նաեւ օգտակար է, որ քնաբերը շատ երբ որ սկսում ես քնությանը պատրաստել, շատ բան էլ դասեր կարդալ, նույնպես։ Այո։ Դա ունի կատվախոտի նշանակություն, այո։ Կատվախոտը աճում է շատ տարբեր տեղերում, աճում է մարգագետիններում, ալպյան մարգագետիններում, աճում է նաև քարքարոտ վայրերում, ճամփեզրին, ուր պատահի այն աճում է, եւ շատ բավականին այն տեսակներից է բույսերի, որ շատ են հանդիպում եւ ամենուրեք, կարելի է ասել, ամենուրեք են հանդիպում։ Ավելի քան 34 երկրում հիմա օֆիցիալ կերպով որպես դեղորայքային միջոց օգտագործվում է կատվախոտը, նաև ինչ չէ, նաև Հայաստանում շատ լայն կիրառում ունի։ Լայն կիրառում ունի նաև կենդանիների շրջապատում, այսպես ասած, քանի որ այն մեծ բարերար ազդեցություն ունի նաև գործերի դիտական աշխատանքի վրա, այնտեղ են կովերը, դրանք որպեսզի ավելի թարմ ուղիղ աշխատի եւ կարողանան։ Ոչ, երբ որ գործերն են ուտում, այդ ժամանակ նրանց թրիչքը ավելի լավ է լինում, ավելի գեղագիտական ճոխ է լինում եւ ճկուն, այո։ Նաեւ առյուծների եւ կատուներին հանգստացնելու միջոց է հանդիսանում կատվախոտ։ Կատվախոտ, այո։ Գուցե։ Գուցե շատ տարիքի է կատվախոտը, բացի այդ քնաբեր հատկությունները, ինչ կարող է ուրիշ։ Բացի այդ, կարող է նաև մարսողության օգտակար լինել, երեխաներին միջայլոց հոգնա են անում դրանով, նաև լեղուղիների համար շատ օգտակար է։ Շատ շնորհակալություն Գանե ջան, շատ հետաքրքիր ինֆորմացիա եք ասել խոտի մասին։ Գուցե հաջորդ անգամ դրանից թույն պատրաստվի եւ մենք։ Գուցե հատկապես ձեզ համար, կարծում եմ, որ շատ ուրիշ է։ Այո, դա կարիք է, իսկապես շատ ունեմ։ Իսկ դուք, այո, մնացեք մեզ հետ, քիչ անց նորից կհանդիպենք։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ նորից ասում ենք բարի լույս, լույս մեր հյուրերն արդեն տաղավարում են։ Հյուրընկալել ենք Թատերական ինստիտուտի ուսխորհրդի նախագահ Սամվել Վանյանին եւ ուսխորհրդի անդամ Հրաչուհի Լորեցյանին։ Բարի լույս։ Բարի լույս։ Տրամադրությունը։ Հրաշալի։ Դաստենգամիս։ Դաստենգալիս։ Իդեպ Հանուն միջազգային օրներ։ Շնորհակալ ենք։ Ինչ որ հատուկ բան կազմակերպել եք, թե ուշադրություն դարձրել։ Չէ, ճիշտնաց այդ ընթացքում չհասցրինք մենք մեր մեջ փոքր միջոցառում կազմակերպեցինք քաղաքական ընթերցում։ Ահա։ Քանով սահմանափակվեցինք։ Ինչպես է ուսանողական կյանքը ընթանում։ Դեռ մի քիչ անկանոն, քանի որ շինարարություն է գնում Թատերական։ Փորձում ենք օրային իրավիճակում այս բանը։ Բայց փորձում ենք կանոնավորել մեր առօրյան։ Ոուսամ միամից հետո արդեն ամեն ինչ լավ կլինի։
Շատ լավ է, որ դասերի մասին այդպես ակնկալիքով ես սպասում եմ խոսել։ Եվ ինչ նորություն ունենք դրական ինստիտուտում, բացի այն, որ այդպես աշխատանքներ են ընթանում, ես շատ ուրախալի եմ, որ դուք սպասում եք իսկապես։ Այո, ուրախությամբ նշենք, որ մեր բուհը այժմ վերանորոգվում է եւ առավել հարմար պայմաններում պիտի ուսանենք։ Շուտ ներվերջերս մեր մոտ հյուր եկավ Կանադայից գրիմի մասնագետ Մայա Դիվի, այո, որից իհարկե վարպետության դասեր առանք, շուտով նաև ակնկալում ենք նոր մասնագետների այցելություն մեր բու, պլաստիկայի պարի եւ տարբեր այլ մասնագիտությունների այո գծով մասնագետներ պիտի ունենանք մեր բուհում։ Հետաքրքիրը միշտ իմանալ մարդկանց մոտ ինչպես է առաջանում մասնագիտության նկատմամբ սերը եւ ինչպես են ընտրում կոնկրետ ձեր դեպքում ինչպես առաջացավ սերը թատերարվեստի նկատմամբ։ Ինձ համար միշտ երազանք ա եղել մանկուց ուղղակի բարձրանալ բեմ, խաղալ ու տեսնել, թե ոնց են ընկալում ինձ հանդիսատեսը, ինչպես են ընկալում, ու հետագայում դարձավ նաև նպատակ հասնել այդ ինչ-որ բարձունքի, որ ինձնով ուղղակի ուրախանան իմ ծնողները, ու ընդհանրապես սիրում եմ արվեստը, ուզում եմ միշտ այդ բնագավառում լինել։ Շարունակելու ցանկություն կա։ Բնականաբար, որպես թատերագետ երևի։ Սամի ջան, Ես էլ ճշտնաց զգում եմ սեր երաժշտության նկատմամբ, սեր դերասանական արվեստի նկատմամբ, ճարտարապետության նկատմամբ։ Ես չէի կարող գողնորշել, դու հասկացա, որ սրանց միավորող միակ մասնագիտություն միակ ռեժիսուրան է։ Եվ որպես ուսխորթի նախագահ մի փոքր պատմես քո պարտականությունների այսպես մասին։ Այո, ուսխորթի նախագահ լինելը իհարկե ինչպես ես ընտրվել նախ նախագահի։ Այո, կաշարքով։ Կաշարքով։ Այո, հաղում ես գումար եմ մտել, որպեսի իհարկե որոշակի հանձնախում կար, որի որոշմամբ ես դարձա ուսխորթի նախագահ, նաև բուհի ուսանողների մեծ մասի քվեարկության արդյունքում։ Ուսխորհորդը միտված է նաև մի շատ կարևոր առաքելության, նաև իր պաշտպանի ուսանողի շահերը տվյալ բուհում, այսպեսով բարդ առաքելությունն ենք մեր առջև, փորձում ենք կապ ստեղծել բուհի ղեկավարության, հա, բուհի ղեկավարմամբ եւ ուսանողների միջեւ։ Այս կամուրջի հանդիպումն է։ Այո, կամուրջը, փորձում ենք լուծել առաջացած խնդիրները, հարթել խնդիրները, փորձում ենք նոր տարբերակներ առաջարկել անհրաժեշտության դեպքում։ Կարծում եմ շատ կարևոր օղակի ու շատ կարևոր ուսխորհորդը շատ լավ գործի ցանկացած բուհում։ Վերջերս կարծես թե հասած դուրերի մի քիչ դանդաղել էր մինչև ձեր առաջնորդը։ Այո, պայմանավորված տարբեր իրադարձություններով, այդ թվում բուհի ղեկավարությունը փոխվեց, որոշակյունը ստերենդափոխություն նաև եղավ, նաև այս վերանորոգման հետ կապված իրավիճակները ստիպեցին հա ուսխորհորդը մի փոքր իր գործունեությունում զսպի, հա, թուլանա։ Հիմա ակտիվացել է, այո, հիմա փորձում ենք ակտիվացնել, համենայն դեպս փորձում ենք ակտիվացնել, վերջերս ծաղկաձորում երիտասարդական հիմնադրամի հովանավորությամբ ունեցանք համաժողով, ծաղկաձորում հավաքվել էին թատերական ինստիտուտի բոլոր ուսխորհրդի ներկայացուցիչները եւ ընդհանրապես ուսանողներ թատերական ողջ ինստիտուտից, ներառյալ նաեւ մասնաճյուղներից։ Այստեղ քննարկվեցին խնդիրներ, լուծումներ առաջադրվեցին, փորձեցինք մեր խնդիրները բարձրացնել, միանշանակ այն խնդիրները, որ առկա են Երևանում, մարզերում առավել մեծամասշտաբեն ու առավել նկատելի։ Շոշափելի արդյունք։ Այո, որոշակի օրն արդյունք ունեցանք, հենց նոր նշեցի, որ մասնագետ մեզ մոտ այցելեց, սա իհարկե մեր բարձրացած ձայնի արդյունքն է։ Եվ շուտով նույնպես ակնկալում ենք հյուրընկալել մեզ մոտ մասնագետներ։ Հետաքրքիր է նաև բեմադրություններ, այո, ռեժիսորես Սամել ջան։ Միանշանակ թատերական արհեստական արվեստի բուհում ամենակարևորը պրակտիկան է։ Այսինքն բացի ուսանելուց, բացի կրթական մասից, նաև պրակտիկ ուսում պիտի ապահովել։ Մեզ համար շատ կարևոր է այդ պրոցեսում, առավել շատ մենք կրթություն ստանում ենք հենց բեմադրելու, խաղալու պրոցեսում։ Շատ կարևոր է թատերական ինստիտուտում պրակտիկ դասընթացները։ Բացի ինստիտուտի համագործակցություն կա այլ թատերական ոճախների հետ, որպես հենց պրակտիկան այդ իրացվի։ Այո, դե մեր բուհը մեզ հնարավորություն է տալիս, ընդհանրապես ուրախությամբ նշենք, մեր պետությունը մեզ հնարավոր թատերական ու արվեստի ոլորտում, եթե չեմ սխալվում, սովորող բոլոր ուսանողներին հնարավորություն է տալիս արվեստի օջախներից, հա, անվճար, ասենք օրինակ ներկայացում կա բեմադրված, մենք հնարավորություն ենք անվճար դիտելու այդ ներկայացումը, որը շատ կարևոր է հարմատական ձևավորելու համար միանշանակ ուսանողին, այդ հնարավորությունը ունենք։
այժմ էլ ուս խորհրդի արչև խնդիր ենք դրել կապեր ստեղծել արվեստի այլ օջախների հետ, սա շատ կարևոր է, որովհետև մշակույթ աստվածը ընդհանուր է, եւ վաղը մյուս օր մենք այդ մշակույթի կրողներն ենք լինելու, շատ կարևոր է, որ վաղվա դերասանը կապ ունենա վաղվա երաժիշտի հետ, վաղվա ռեժիսորը, վաղվա չգիտեմ, բալետմայստերի պարապարողի եւ արվեստի մշակույթի ալգորիթմի հետ։ Եվ վերջերջում ինչպես դու նշեցիր, դա սինթեզ է, չէ՞, տվյալական արվեստը համախմբում բոլոր արվեստների մեջ։ Միանշանակ։ Հրաչուհի ջան, կա մի ոչ որ քեզ ավելի հարմար է, լավ ես զգում թատերի արվեստի մեջ։ Ամպլուա ասված է։ Ավելի ինձ տեսնում եմ տրագիկոմեդիա ոճում, որովհետև սիրում եմ տրագեդիայի եւ կոմեդիայի այդ սինթեզը, համադրումը։ Ու ավելի շատ ողբերգությանն եմ հակված, քան կոմեդիային։ Ու միշտ երազանք է եղել խաղալ, օրինակ, բացասական կերպարներ, ավելի շատ, օրինակ, Մեդեա, Lady Macbeth կամ հերոսուհիների, չգիտեմ, այն բարի կերպարներ չեմ սիրում, ավելի շատ ողբերգությանն եմ հակված ու բացասական կերպարների։ Հիշում ես քո առաջին էտյուդը ինչ էր անում, ինչ դրակատարությունների հետ էտյուդ։ Առաջին էտյուդս Եթե թատերական ստուդիայում էր արդեն, հա՞։ Այո, թատերական ստուդիայում նույնպես սովորել եմ, առաջին էտյուդս կապիկ էի խաղում, որ շատ բարդ։ Միջալուց ամենաբարդն է կենթանի կերպավորումը։ Շատ բարդ ստացվեց ու իմ առաջին դիտողությունը հենց այդ էտյուդից ստացա, դասախոսիցս, որ չեմ կարողանում անեմ ու շատ հեռու եմ արվեստից, բայց հետո տարիների ընթացքում արդեն կապիկի վրա այնքան աշխատեցի, որ նույնիսկ քննությունս կապիկ անցնեցի։ Իսկ այ բացի թատրոն, հա, թատերական այս գործընթացները, ինչ ուրիշ ինչ նախասիրություններ ունեք։ Այո, միանշանակ ցանկացած որոշման կապված մասնագիտական ընտրության է, ցանկացած որոշման դեպքում շատ կարևոր է այդ ստիմուլ կոչվածը, չէ՞։ Այսինքն, եթե կյանքի մեջ դու որոշակի սկզբունքներ չունենաս, ցանկացած մասնագիտության մեջ դու կդժվարանաս կոնտրուլություններով, այսինքն հստակ որոշումներ կայացնել եւ այլն եւ այլն։ Ես իմ որոշումները արդեն կայացրել եմ, ես նաեւ անդամակցում հայ առաքելական գեղեցկու երիտասարդական կազմակերպությանը, աշխատում եմ նաեւ այդտեղի երգչախմբում, Նարեկացի եկեղեցու երգչախմբում, ինչպես նաեւ քաղաքապետարանի կամերային երգչախմբում, այսպես միքսեր ենք իրար։ Հետաքրքիր, երբ որ ճունես ինչ որ հատուկ կոնկրետ այսպես մասնագիտություն եւ շատ հաճելի է, չէ՞, որ զբաղվածություն ես ունենում տարբեր ոլորտներով, համատեղում ես դրանք։ Անպայման շատ կարեւոր է, որ արվեստի մարդը տարբեր մշակութային օղակներից օգտվի, օգտվի։ Սպունգի պես ներծծում ենք փոքր։ Այո, իսկ դու Հրաչուհի։ Բացի արվեստից նաեւ նախասիրություն եմ ունեցել ու միշտ ցանկություն եմ ունեցել զբաղվել խոհարարությամբ, բայց միշտ առաջին հերթին արվեստը, հետո նոր այդ կարելի ասել կողմնակի խոհարարություն, բայց որոշեցի արվեստի ուղությամբ, իսկ հիմա բացի ինստիտուտում սովորելը, նաև դաս եմ տալիս թատրոնի պատմություն կրթամշակութային այդ կազմակերպությունում եւ աշխատում եմ թատերական ստուդիայում, ելի որպես Էլֆիկ Զորաբյանի օգնական իր ստուդիայում եմ աշխատում, այդ երեխաների հետ աշխատանք համար ավելի հաճելի է դառնում գնալով։ Իրենց թատրոնի պատմություն պարապելով հասկանում եմ, որ ինչու որ արժե ինստիտուտից հետո փորձել նաև թատերագիտության ուղղությամբ ու դասավանդել, որտեղ դա էլ է հետաքրքիր ինձ համար։ Խոսեցիք առաջնայնություններից, որ սա կարող է խանգարել, սա կարող է ունել, կոնկրետ մեր մասնագիտությանը ինչ կարող է խանգարել։ Խանգարել հավելյալ, երբ որ ասում են, չէ, պետք է դերասանը այս գործով զբաղվի, որը հասարակության կարծիքը ինձ թվում է կարա խանգարի, բայց եթե դու ուժեղ անձնավորություն ես, հասարակության կարծիքից բացի առասարակ կաշկանդում կոչվածը շատ-շատ կխանգարի, խոչընդոտ կլինի, ինչպես նաև բայց պետք է հաշվի առնենք, որ եթե արվեստի ներկայացուցիչ ենք, պետք է նաև հաշվի առնենք, որ բազմաթիվ խոսակցություններ պետք է լինեն։ Հա, ես դա ասեմ, պետք է այնքան անձնավորությունը կամքի ուժ ունենա, ուժեղ լինի, որ դիմադրի ամեն այդ հարվածներին։ Մանավանդ աղջիկների դեպքում, երբ որ հասարակությունը ինչ ոմոթ է, ինքը գնա դերասանուհի դառնա։ Չնայած մի բան կուզեմ հավելել, կներես, չնայած այսօր այդ ազատության հետ կապված շատ ծայրահեղ, նաև ուրիշ ծայրահեղության մեջ են ընկնում ոմանք եւ ինչ որ գրոտեսկային կերպարներ են ստեղծում, որ բացարձակ կապ չունի արվեստի մեջ։ Այսինքն ազատություն կոչվածը դա ներքին ազատության մեջ է, այսինքն դու ունես նպատակ, դու ունես հստակ առաքելություն, դու տեսնում ես այդ առաքելությունը եւ քանում ես դեպի այդ առաքելություն, քեզ ոչինչ չի խանգարում։
Իսկ ոմանք ազատությունը բառից ամենաուրի իմաստով է։ Դե իհարկե ամեն ինչ չափի մեջ, ամեն դեպքում պետք է ինքդ քո մեջ ուժ ունենաս եւ այդ խոսակցություններից պարզապես խուսափես։ Ընդհանրապես յուրաքանչյուր մասնագիտության մեջ, դա էի փորձում ասեմ, կիսած մնաց միտքես, յուրաքանչյուր մասնագիտության մեջ քեզ ստիմուլ ապ, որ քեզ կառաջնորդի, հա այդ խոչընդոտները կհեռացնի, այսինքն արդարացում, թե դու ինչու ընտրեց իրենց այդ մասնագիտություն, ինչ որ համամարդկային մեծ առաքելություն, հա, դնես, ավելի հեշտ է լինում։ Ինձ թվում է այդ ստիմուլի բացակայությունը նույնպես կարող է խոչընդոտ հանդիսանա, շատ բաղականին լուրջ խոչընդոտ կարող հանդիսանա ոչ միայն արվեստի ոլորտում, այլ առհասարակ մասնագիտական ընտրության մեջ։ Ինչ որ մի իմաստուն ասել է, իմաստ ազատություն այնքան մեծ պատասխանատվություն իր մեջ ունի, որ շատերը վախենում են դրանից։ Այսինքն ազատությունը նաև շատ կարևոր ճիշտ խելացի կերպով պետք է այդ ազատությունը օգտագործել, որը կարող իսկապես չարի դառնալ։ Գնանք դեպի քննադատությունը, քանի որ մի քիչ կարծես հող պատրաստես դրա համար։ Քննադատներ ունեք եւ ովքեր են ձեր առաջի քննադատները։ Քննադատներ դեռևս բոլորը բախտավոր չեն հասցրել ձեր բերել, բայց իհարկե ապագայում կանխատեսում ենք, դա շատ նորմալ երևում է։ Թե՞ փոքրի գործի համար ինչ որ մի ազատություն կան, ցանկացած նախաձեռնություն եւ քննադատության եւ երախտիկի խոսքերի արժանանում, դա շատ նորմալ է, բայց իհարկե երբ որ դու հստակ գրքեն հստակ գիտես, այո, քո առաքելությունը, քո նպատակը, դա քեզ համար հստակ է, դու գիտես ինչի համար ես դա անում, մնացած ամեն ինչ զրոյի անում են միանշանակ։ Նել մեր արվեստի դեպքում մենք ունենք արդարացում, մեզնից շատեր ունեն արդարացում մասնագիտական ընտրության արցում, մեզնից շատերի համար այդ մասնագիտական ընտրությունը որոշակի առաքելություն պիտի լինի ու առաքելություն պիտի կատարի, դրա համար ամեն ինչ արդեն զրոյանում է մեզ համար։ Ինձ համար դեռ չի եղել այնպիսի դեպք, որ քննադատեն ինձ կամ ինչ-որ բան, բայց որպես ուղղություն ցույց տվող, ճիշտ ճանապարհ ցույց տվող, ես միշտ լսել եմ ու լսում եմ իմ կուրսղեկին Հակոբ Ազիզյանին, ինձ համար առաջնահերթ արվեստում իր խոսքն է, ես միշտ դրանով եմ առաջնորդվում, իսկ ընդհանուր առմամբ հայրիկս ինձ համար շատ կարևոր է այդ առումով, որովհետև նույնպես ես բնագավառին մոտ մարդ է, ճիշտ է չի շարունակել, բայց նույնպես արվեստին մոտիկ է, բայց փարգաստոս դեռ չեն քննադատել։ Երաշխիք քննադատությունն էլ տարբեր բևեռներ ունի, կա արդար քննադատություն, որ իհարկե շատ առողջ քննադատ, որ շատ բան կարող ես քաղել, եւ կա անտեղի ուղղակի ինչ որ անձնական բաներից դրթված, հա։ Թեև դեռ ուսումը ընթացքի մեջ է, բայց կարող եք առանձնացնել ինչ որ բան, որ արդեն կարելի է հատկանշական է ձեզ համար, որ ինստիտուտը այս ճիշտ բանը արդեն ինձ տվեց։ Կա այդ ձեւ բան, որ կարող եք արդեն ասել, ինստիտուտը սա ինձ տվեց։ Ինչ տվեց, եթե կա։ Գիտեք, մասնագիտության մեջ, յուրաքանչյուր մասնագիտության մեջ որոշակի դասական, այսպես կլասիկ հիմք կա, որը դնում են ռելսերի վրա, որից հետո դու արդեն ինքդ կարող ես գող։ Առհասարակ բուհ կոչվածը երբեք ուսանողին, հա, այդ մասնագիտությունը ընտրողին չի տանում, դնում է տեղի վրա, ուղղությունն է տալիս։ Մեր բուհը մեզ արդեն այդ ուղղությունը տվել է, դասական առումով ուղղությունը, այսինքն վստահաբար ես վստահ եմ, որ ես այսօր այդ ռելսերից հաստատ, եթե անգամ շեղվեմ էլ կզգամ այդ շեղվել։ Հիմքը ամուր է։ Այո, հիմքը ամուր է։ Եվ այսպես շատ հաճելի զրույց ենք ունենում, քանի որ ժամանակը մեր մոտ ցուղ է, այսպես ամփոփիչ ձևով, հա, ասենք, ինչու ենք ընտրում հենց արվեստ եւ ինչ է ձեզ տալիս արվեստը։ Օ։ Գիտեք, արվեստը նոր խոսքին ազատության մասին, ազատության ամենագեղեցիկ դրսևորումներից մեկն է։ Ընդհանրապես արվեստը իր համեջ այնքան սիրուն բաներ է պարունակում։ Արվեստը չմիջնորդված հոգու արտահայտությունն է, հոգու չմիջնորդված արտահայտությունն է, շատ սիրուն բան է, շատ հաճելի տեղեր կարա հասնի արվեստը։ Երևի մեր ընտրությունը այս պայմանավորված է դրանում։ Երբեք չեն փոխվում։ Ինձ համար արվեստը կյանքը շարունակելու, ապրելու աղբյուր է, ամենամեծ աղբյուրը։ Շատ լավ, եւ տալիս ենք ձեզ եթերը, ողջունում եք ձեր ընկերներին, այսպես ողջում ենք, այո, ողջում ենք Հատերական ինստիտուտի ողջ ուսանողության հորդորում, որ կրթության եւ ընտրության մեջ ավելի հաստատուն լինեն եւ երբեք չփոշմանեն ընտրության համար, որովհետեւ մենք ընտրել ենք, եթե ոչ ամենագեղեցիկ, ապա ամենագեղեցիկ արվեստներից մեկը, ընդհանրապես ամենագեղեցիկ ճյուղերից, մասնագիտական ճյուղերից մեկը։ Մի քիչ դժվար է արվեստին շատ մասնագիտություն անվանել, երիտե կենսաբոլոջի, այո, հա, ճիշտ բնորոշում։ Մաղթեմ երևի ժողովրդին, ոչ միայն մեր ինստիտուտին, քանի որ մի քիչ շատ սերը պակասում, ակուզեի այս խոսքերը ասել, սիրեք աշխարհն ու մարդկանց, աշխարհին նայեք արևի նման,
Ընդամենը սիրենք իրար։ Մի բան էլ պիտի նշեմ, կներեք, եթե կարելի շատ շատ շատերը իհարկե իրազեկ չեմ, որ Վանաձորում կա Թատերական ինստիտուտի մասնացող, ես կուզեմ հատկապես նշել, որ արգելիներս, ովքեր որոշել են, ովքեր կուզեն շարունակեն այս ուղությամբ, ընտրեն այս ուղությունը, Վանաձորում գործում է Երևանի թատրոն և կինոյի պետական ինստիտուտի Վանաձորի մասնացող։ Այսքան բան, շնորհակալություն։ Շնորհակալություն հրաշալի խելացի շնորհալի երիտասարդների համար, որ այսպես գեղեցիկ հագեցրեցին մեր եթերաժամը։ Մեզ մոտ հյուր էին Սամվել Վանյանը և Հրաչուհի Լորեցյանը։ Շնորհակալություն ձեզ։ Ձեզ շնորհակալ։ Հազար 1888 թվականին Ալֆրեդ Նոբելի եղբայրը մահանում է և շփոթմամբ լրագրողները հենց Ալֆրեդ Նոբելի անունն են գրում թերթերում և Նոբելը պատահաբամբ կարդում է, որ մահ վաճառողը մահացել է, հենց իր անունը կարդալով նա բավականին զարմանում է և կարծես թե ոչինչ չի կարողանում անի և մտածում է ինչ են իրենից հետո հիշելու մարդիկ։ Եվ այդպիսի մի մրցանակ է ուրեմն առաջարկում հենց իր անվամբ, հենց այսօր, սիրելի բարեկամներ, 1895 թվականի նոյեմբերի 27-ն էր դա։ Եվ ասում են, որ բոլոր մարդիկ անկախ հտրականությունից, եթե ինչ-որ հետաքրքիր հայտնագործություն անեն կամ հետաքրքիր ինչ-որ մի գործողություն կատարեն, նրանց բացի որ այն Գինեսի գրքում են գրվում մարդիկ հետաքրքիր ինչ-որ գործողություններ կատարելով, նրան շնորվում է Գինեսի ռեկորդագիր, այսպես կոչված, իսկ հենց ինքը իսկապես մահանում է 1896 թվականին ուղեղի արյունազեղումից, դեկտեմբերի 10-ին։ 1897 թվականին հրապարակում է նրա կտակը, բացահայտում և հրապարակում է կտակը, և հենց այդ տարում էլ ստեղծվում է նրա անվան կոմիտեն, իսկ 1900 թվականին Շվեդիայի երկաոսկար երկրորդի կողմից հաստատվում է հիմնադրամը, և նա այդ հիմնադրամում կոմիտեն ունի հատուկ կանոնակարգ, ըստ որի պետք է բաշխվեր այդ մրցանակները, և հետարքիր է, որ բոլոր մրցանակները նախատեսված են անհատների համար, բացառությամբ խաղաղության մրցանակին, որը կարող է տրվել կազմակերպության։ Նաև մրցանակը չի շնորհում հետմահու, բացառություն է կատարում այն մարդու համար, ում արդեն հանձնաժողովը որոշել է, ուղղակի մրցանակաբաշխությունից շատ քիչ օրեր առաջ այդ մարդը մահանում է։ Նաև թեկնածու եթե չի գտնվում, այդ դեպքում պարտադիր չի, որ ամեն տարի պետք է ինչ-որ մեկը այդ մրցանակին արժանանա, եթե թեկնածու չի գտնվում, այդ դեպքում չի տրվում և այդ տարվա ֆոնդը փոխանցում է հաջորդ տարվան։ Նաև հատկանշական է նշել, որ Նոբելյան մրցանակի դիպլոմը, որը հատուկ թղթից է պատրաստվում, նկարագրազարդում միջնադարյան ձեռագրի ծաղկումով, ծաղկման մեթոդներով շվեդ և նորվեգացի լավագույն մասնագետների կողմից եզակի օրինակով, այսպիսի հետարքիր փաստեր Նոբելյան մրցանակի հետ կապված։ Իսկ այժմ պետք է մենք անվիճվենք հումորային տեսանյութով 6 կադրով, որից հետո անպայման վերադառնում ենք, դուք էլ անպայման մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, այս բաժնում խոսելու ենք կարևոր հետաքրքիր բուժիչ միջոցների մասին և նաև բավականին մատչելի տարբերակներով։ Եվ այսպես ինչ ենք անում ստամոքսի ցավի դեպքում։ Ստամոքսի հիվանդությունների դեպքում 200 գրամ բրինձը եփում ենք 1.5 լիտր ջրի մեջ, թողնում ենք, որպեսզի նա եռա, և այդ եռացված ջուրը խմում ենք 60-ից 70-ական միլի 2 ժամը 1։ Հաջորդը հետաքրքիր գիտական հետազոտություն է և այն վերաբերում է սառը ջրին, բոլորս գիտենք, որ հզոր ջրի հզոր օգտակարության և կարողության մասին, դեռևս վաղ 1960 թվականին սովետական ռենտգենոլոգները փորձեր էին կատարում և պարզեցին, որ փաստորեն սառը հեղուկը ստամոքսում երկար չի մնում և հենց դրա հետ կապված էլ դա գիտակցելով շատ արագ սննդի կազմակերպություններ դրա հաշվին շատ հարստացել են։ Ինչ է իրականում կատարվում, բարիումի շիլան նրանք որքան նարոր է փորձում էին ստամոքսում երկար պահել, բայց դա չէր ստացվում, հենց միանմեին սարքավորները զգում էին, որ դա արդեն ստամոքսից դուրս է գալիս, և նրանք հասկացան, որ սառը ջուրը ուտելու ընթացքում, երբ որ մարդ խմում է, շատ արագացնում է մարսողության պրոցեսը, և եթե առանց դրա ստամոքսում ուտելիքում է 4-5 ժամ, այդ դեպքում ընդամենը 20 րոպե, և դրա հետ կապված մարդիկ, երբ որ սառը ջուր են խմում, արագ սնվում դուրս է գալիս, և ավելի շատ արագ են ուզում հաց ուտել, արագ են ուզում սնվել, դրա հետ կապված նրանք ճարպակալում են և խանգարվում են ստամոքսի ֆունկցիաները, դրա համար չի թույլատրվում այդպես ուտելու ընթացքում սառը ջուր խմել։
Հաջորդը խոսենք ձվի մասին, թեև գիտենք, որ ձուն գրեթե ամենահաճախ օգտագործվող մթերքն է մեր խոհանոցում, նաև կարևոր է իմանալ, որ նրա կճեպը նույնպես շատ օգտակար է։ Եվ այսպես այն օգտագործվում է որպես բնական թունաքիմիկատ։ Ձվի կճեպը մանրացնում ենք, լցնում բույսերի շուրջը, նա պահպանում է այդ բույսը, որպեսզի ավելորդ ինչ-որ կենդանիներ չվնասեն տվյալ բույսին, և կանխարգելում է նաև այգում անկոչ հյուրերի այցը։ Ձվի կեղևի ներսի թաղանթը կարող է օգտագործել գերաճաճ ձեւումների դեպքում։ Ձվի կճեպը նաև օգտակար է, և ասում են նրան նաև սանտեխնիկ է, այսպես ասած, եթե խողովակները խցանվել են, ձվի կճեպը մանրացնում ենք և լցնում տվյալ տեղում, և նաև թողնում ենք, որպեսզի ջուրը հոսի, և ապա հոսող ջրի տակ կեղևն անցնում է խողովակների միջով և մաքրում է տվյալ այդ առաջացված կեղտը։ Ձվի կեղևը նաև հրաշալի միջոց է քորի դեմ։ Ձվի կեղևը տեղադրեք խնձորի բնական քացախովնի տարայի մեջ, թողեք խառուրդը մնա 2 օր։ Կեղևը կփափկի, կառաջանա համասեր խառուրդ, ստացված զույգը կսեք մաշկին քորից ազատվելու համար։ Այսպիսի կարճ և օգտավետ միջոց։ Իսկ այժմ մեզ հրավիրում է իր տեսանյութը դիտելու Դավիթ Սահակյանը Ինտերֆուտբոլ բոնուսի միջոցով։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք հասել ենք մեր հաղորդման վերջին մասին, և հիշեցնենք կարևոր ինչ իրադարձություններ կա այսօր, և հիշեցնեմ, որ հենց այսօրը տարվա 331-րդ օրն է, և նահանջ տարիներին նա եղել է 332-րդ օրը, իսկ տարվա ավարտին մնում է ընդամենը 34 օր։ Եվ ինչպիսի ինչ-որ խորհուրդներ, այսպես ասենք, ներկայացնենք ձեզ մի քանի, որպեսզի օգտակար խորհուրդներ, այո, որպեսզի կարողանաք դրանք դուք օգտագործել և ավելի թեթև և ավելի հաճելի անցնի ձեր կյանքը։ Եվ մենք կարող ենք ասել, որ չափազանց շատ էներգիա ենք ծախսում մեր կյանքում, որպեսզի բավականին այդ մեզ տրված աշխարհ, այսպես ասած հարմարեցնենք մեզ, և հարկավոր չէ այդպես կատարել, պարզապես օգտագործեք այն ինչպես որ նա կա, և այդ նույնը նաև մարդկանց պարագայում պետք չէ մարդկանց փոխել, որպեսզի մենք նրանց հետ հարմարվենք, պարզապես այսպես ոչ հաճելի մարդկանց կարող ենք ուղղակի հեռացնել կյանքից, և պետք չի, որպեսզի նրանց մեզ հարմարեցնենք։ Այն ինչ ուրախացնում, ոքե շնչում է ձեզ, կարող է ստիմուլ հանդիսանալ ինչ-որ բանի համար, դա ինչ-որ մեկի համար, մեկ ուրիշի համար կարող է ընդհանրապես ոչինչ չնշանակել, և դրա համար պետք չի փաթաթել նրանց մեր այսպես ասած երազանքները, ոգևորությունը, ուրախությունը, այն ինչը ինչ-որ կատարողի համար հրաշալի է, կարող է դիմացինի համար ոչինչ չնշանակել։ Այո, կարողացեք պաշտպանել ձեր շահերը։ Ասում եմ, որ ինչքան էլ կյանքը, այսպես ասած, փոփոխություններով, անակնկալներով լինի, նա ձեզ է առաջարկում իր պլանները, և հաճախակի մենք, այսպես ասած, հետ ենք կանգնում մեր պլաններից, և դրա համար պետք չէ դրանց ուշադրություն դարձնել, և պետք է ամենակարևորը ամեն գնով ցկտել և հասնել, ինչքան էլ որ շրջակա միջավայրը դրան, այսպես ասած, չթողնի, որպեսզի մենք առաջարժվենք։ Հաջորդը կարելի ասել ինչ-որ չափով դրա նման է, այն հարաբերությունը, որ ձեր նկատմամբ հավատի ծերկում է, կասեցրեք, դա կարող է լինել անգամ ամենամոտիկ մարդը, ընտանիքում միազնավություն, այստեղ այսինքն խոսքը չի գնում շփման, այլ պարզապես սահմաններ պետք է դրեք, եթե դու հավատում ես, որ ինչ-որ բանի կարող ես հասնել, որ դու կարող ես այդ բան անել, և դիմացին անդադար ասում է, ախր դու չես կարող, դա քո չի ստացի, ուղղակի այդ մարդուն նկատմամբ սահման դիր այդ պարագայում, և ասա, ոչ, ես կարող եմ, և աշխատի այդ առումով նրա հետ շփվել, և չխոսել նման թեմաներից։ Սիրելիները, զգեստը, որ դուք գնում եք, որպեսզի կրեք այնի հարելուց հետո, իմացեք, որ այդ զգեստը այդպես էլ պահարանում մնում է, դա նույնպես վերաբերում է նաև գործերին, մի այսպես պլանավորեք ինչ-որ բան, որ հետագայում անեք, պես որ արեք այն, ինչ որ այդ պահին կա, ներկայում դուք հնարավորություն ունեք այդ գործողությունը կատարելու։ Հաջորդը շատ կարևոր բան է, դադարեք նախանձել այն մարդկանց, ովքեր ձեր տարիքում ձեզնից ավելի հաջողակ են և լուրջ հաջողությունների են հասել, ավելի լավ է այդ էներգիան, այդ նախանձի էներգիան ներդնել ձեր իսկ նպատակներին հասնելու համար։ Ասում եմ, որ ժամանակ առ ժամանակ անհրաժեշտ է ինչ-որ հումորներ անել, նաև սուտ հորինել, և այդպես կյանքը ավելի հետաքրքիր կդառնա։
հարկավոր է ժամանակին կանգ առնել։ Երբ հաճույքը գագաթնակետին է, ցանկանում եք, որ դա վերջ շարունակի, սակայն հենց դադարեք էմոցիաների հետ, անգամ չի մնա, հաճախ խնջույքներ ուզում ենք էլի շարունակվի, էլի շարունակվի, բայց շատ ճիշտ է ժամանակին դուրս գալ այդտեղից, հարկավոր է ժամանակին լռել, քննարկելով թարմ բամբասանքները։ Այո, մենք էլ հուսով ենք այս հետաքրքիր խորհուրդներից դուք կօգտվեք և ավելի օգտակար կլինի ձեր կյանքը ավելի թեթև դարձնելու համար։ Այո, անշուշտ միշտ բաց լինենք օգտակար խորհուրդների համար մենք ինքս, և եթե զգանք ինչ-որ մեկը իսկապես իմաստուն խորհրդի կարիք ունի, որ մենք կարող ենք աջակցել, օգտակար լինենք այդ մարդուն մեր խորհուրդներով։ Իսկ դուք մնացեք Ֆորտունա մարզային շարունակում իր ընթացքը, մնացեք Երջանիկ և մնացեք հենց Ֆորտունա մարզայինի հետ։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։ Մնացեք բարև։